Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության որոշ պատգամավորներ ստորագրահավաք են նախաձեռնել արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանի պաշտոնավորման նպատակահարմարության հարցը քննարկման առարկա դարձնելու համար։ Ֆակտոր TV-ին այս մասին հայտնել է ԽՊԱԿ-ն պատգամավոր Հովիկ Աղազարյանը։ Նա միաժամանակ շեշտել է, դա ոչ խմբակցության, այլ պատգամավորների նախաձեռնությունն է, և տեղյակ չէ, թե քանի պատգամավոր է միացել։ Պատճառների վերաբերյալ էլ իշխանական պատգամավորը նշել է, եթե նման հարց է բարձրացվում, նշանակում է դժգոհություններ կան նրա աշխատանքից։ Գրիգոր Մինասյանն արդարադատության նախարարի պաշտոնը զբաղեցնում է 2022-ի դեկտեմբերի 26-ից։ Մինասյանի եղբայրը Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանը հետախուզման մեջ է։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի նախաձեռնությամբ և մասնակցությամբ վաղը Նյու Յորքում կհանդիպեն Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանն ու Ջեյհուն Բայրամովը, և հայկական և ադրբեջանական կողմերը հաստատել են տեղեկությունը։ Անցած շաբաթ Վաշինգտոնը հայ-ադրբեջանական բանակցություն կազմակերպելու պատրաստակամություն էր հայտնել։ Դրան նախորդել էին Բլինքենի հեռախոսազրույցները Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի հետ։ Այս պահին խաղաղության պայմանագրի կնքման իրական հնարավորություն կա, որի իրացման համար անհրաժեշտ է ամուր քաղաքական կամք։ Հայաստանն իր կողմից այն հստակ արտահայտել է Նյու Յորքում Գերմանիայի արտգործնախարար Անալենա Բերբոքի հետ հանդիպմանը, հայտարարել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Կողմերը քննարկել են նաև Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորացման հարցեր։ Արձանագրվել է, որ փոխգործակցությունը զարգանում է մի շարք կարևոր ուղղություններով, արտացոլելով Հայաստան-ԵՄ գործընկերության նոր օրակարգում։ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում հանդիպել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Երկու երկրների ղեկավարները մասնակցում են ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանին։ Վարչապետի աշխատակազմի լրատվական ծառայության փոխանցմամբ զրուցակիցներն անդրադարձել են Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի շրջանակում արդեն իսկ կատարված քայլերին և առկա պայմանավորվածություններին։ Ընդգծվել է կարգավորման գործընթացն առանց նախապայմանների շարունակելու և հարաբերությունների նոր ազդակ հաղորդելու պատրաստակամությունը։ Անդրադարձ է եղել Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացին։ Հանդիպմանը Թուրքիայի նախագահ Փաշինյանին իր հեղինակ կաց գիրքն է նվիրել։ Փաշինյան Էրդողան երկկողմ հանդիպում չի կայացել, այլ Նիկոլ Փաշինյանն իր ոտքով գնացել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի մոտ։ Խորհրդանում լրագրողների հետ ճեպազրույցում ասել է ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանը։ Նիկոլ Փաշինյանը ոչ թե հանդիպել է ՄԱԿ-ի կենտրոնակայանում, որտեղ բազմաթիվ դահլիճներ ու հատուկ կառուցված հատվածներ կան երկկողմ հանդիպումների համար, այլ գնացել է Առաջին Ավենյու թուրքական տուն կոչվող երկնաքեր, որտեղ տեղակայված են Թուրքիայի մշտական ներկայացությունը և Նյու Յորքում Թուրքիայի գլխավոր հյուպատոսարանը, հավելել է նա։ Մանուկյանը նաև ուշադրություն է հրավիրել այն փաստի վրա, որ հայկական պատվիրակության հետ հանդիպմանը մասնակցել է Թուրքիայի անվտանգության ծառայության ղեկավար Իբրահիմ Քալենը, որը օրինակ չի մասնակցել Պակիստանի նախագահի հետ հանդիպմանը։ ԵՄ դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելն Իրանի արտգործնախարար Աբաս Արաղչիի հետ քննարկել է իրանական միջուկային ծրագրի շուրջ բանակցությունների վերսկսման կարևորությունը։ Բորելը պատրաստակամություն է հայտնել աջակցելու դիվանագիտական լուծմանը, որը հաշվի է առնում տարբեր կողմերի մտահոգությունները, հավելելով, որ ՄԱԿ-ի բարձր մակարդակի շաբաթը հնարավորություն է ընձեռում հանդիպումներ անցկացնել համապատասխան կողմերի հետ։ 2015 թվականին Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Չինաստանը, Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Ֆրանսիան և Իրանը կնքեցին միջուկային գործարք, որը ենթադրում էր պատժամիջոցների վերացում Իրանի միջուկային ծրագիրը համանապակելու դիմաց։ 2018 թվականի մայիսին ԱՄՆ-ն նախագահ Դոնալդ Թրամփի գլխավորությամբ դուրս եկավ գործարքից և վերականգնեց Թեհրանի դեմ պատժամիջոցները։ Գազայի հատվածում արդեն շուրջ 1 տարի շարունակվող ռազմական գործողությունները վերջին տվյալներով ավելի քան 41,000 մարդու կյանք են խլել։ Վիրավորների թիվը ըստ Պաղեստինի առողջապահության նախարարության մոտենում է 100,000-ին։ Մինչ այդ Իսրայելի օթային հարվածների հետևանքով Լիբանանում զոհերի թիվը հասել է 560-ի։ Շարունակվող ռազմական գործողության երրորդ օրը այսօր առավոտյան Հզբոլահն է Թել Ավիվի ուղությամբ թիրը արձակել։ Հաղորդվում է, որ թիրախում Մոսադ հետախոզական ծառայության կենտրոնակայանն է եղել։ Իսրայելական կողմը հայտնել է հրթիռը որսալու մասին։